մոտ 2 օրից ավել է ինչ Հայաստան Արցախին կապող միակ ճանապարհը ադրբեջանցիները փակել են։ Այս խնդրի հանգուցալուծումը ինչպես եք տեսնում, որովհետև Հայաստանի իշխանությունները կարծես թե դրա հանգուցալուծումը չեն տալիս, չեն տեսնում։ Այդտեղ որևէ անսպասելի բան ես չեմ տեսնում։ Դա լրիվ դրամաբանական է։ Դա դեղի է ունենում, քանի որ արդեն այն ինչ որ Թուրքի համար անհասանելի էր, արդեն տվել են, նվիրել են սկուտեղի վրա, մատուցել են։ Հասկացել են բնականաբար, թե ինչ են տալիս Թուրքին, տեղողներ նույն Թուրքն են։ Ես որևէ տարբերություն չեմ տեսնում այստեղի Թուրքի ու այնտեղի Թուրքի միջև։ Տվել են, իսկ Թուրքին էլ, Թուրքի ձգտումն էլ մեկն է, տեսնել Արցախը առանց հայի։ Այնպես որ սա լինելու է։ Առաջինն էլ չի սա, կարծեմ երրորդն է, ու սա պարբերաբար շարունակվելու է։ Զարմանալու որևէ բան չունենք, սպասելի էր սա, անսպասելի էր, որ հայ ժողովուրդը, որը կարգին ժողովուրդ էր մի ժամանակ, 4-5 տարի առաջ, հանկարծ ոչխարացավ։ Այդ ոչխարանալու պահից սկսած, սա ես սպասում էի, ու սա լինելու է։ Սրանից դուրս գալու ձևը մեկն է, ավակվել բազմահազար, տասնյակ հազարավոր հայեր, նորմալ հայեր, 100 հազարավոր նորմալ հայեր, այստեղից, դրսից, Սփյուռքից, և սրանց շպրտեք մի կողմի վրա, ուրիշ ելք, այստեղ չկա, հույսը դնել սրա նրա վրա, այս սուտ է, հույսը դնել Ռուսաստանի վրա, շատ ծանր հույս է դա։ Ռուսաստանը այսօր միայն ձևի վիճակում չի, որ կարողանա մի բան մեզ օգնի, ամբողջ աշխարհը թափվել են ռուսների վրա։ Մյուսները բացարձակապես չեն հասնի այստեղ, ինչպես չեն հասել ուղիղ մի 100 տարի շարունակ, չեն հասնելու նրանք, նրանց այստեղ ուրիշ շահեր են հետաքրքրում, մենք չենք որ հետաքրքրում մենք նրանց, հասկանալի եմ ասում, ուրեմն այստեղ որևէ հարց չկա, համախմբվել և վռնդել այստեղից, լավագույն դեպքում եմ ասում, վռնդել, մեղմ եմ ասում դա, որից հետո անցնել բուննութին։ Այսօր Արցախում ապրող մեր հայրենակիցները արդեն 2 օրից ավել է շրջափակման մեջ են, հումանիտար աղետ է ստեղծվել և նույնիսկ գազամատակարարում են դացրել։ Հեռախոսն են անջատելու, հեռուստացույցն են անջատելու, ինտերնետ, ամեն ինչ անջատելու է։ Ասում են, որևէ զարմանալի կամ տարօրինակ բան այդտեղ չկա, Թուրքը անելու է ամեն ինչ, որպեսզի արցախցինները այնտեղից հեռանան։ Ես էլ մտքին չեմ, որ արցախցին հեռանալու է, հարցը դա չի, բայց հարցն է, որ զրկանքները անհաշիվ են լինելու։ Իշխանությունները, երբ խոսում են արցախյան հարցի մասին, իրենք խոսում են Արցախում ապրող հայության մասին, ոչ թե այդ իշխանության անունը տալիս եք որպես ինչ, ես չեմ ճանաչում, որ Հայաստանում, չգիտեմ, Հայաստանում իշխանություն կա, հայկական, հայոց իշխանություն կա, թե ոչ, չկա, ինչ, այդ հարցը ինձ մի տվեք, կարճ ասած։ Իշխանությունը իր սովորության համաձայն պրովոկացիա է անում, ասում է մի բան, անում լրիվ այլ բան, այսօր խաղա գնում Ալիև, Նիկոլ, Արևմուտք, այս բոլորն ուղղված է ռուսական ներկայության դեմ, որպեսզի խաղապահները դուրս գան Արցախի շրջակայքից և ռուսական բազան դուրս գա Հայաստանից, այսօր Նիկոլ Փաշինյանը այդ խաղն է խաղում, իր հետ էլ լծվել են ուրեմն իր դահոլչիները, արևմտամետ ուժեր, արևմտամետ ներկայացուցիչներ, Անտինյան Էդուարդ, Խուրշուդյան Հովսեփ, Արման Բաբաջանյան, որին թվարկես, անգամ Ամերիկայից բանկա, այն H2-ի հաղորդավար կար մի հատ, ամեն օր Ուկրաինայի դրոշներով հանդես գալի Ուկրաինային պաշտպանում, ռուսական բանակը այստեղ հայ ժողովրդին է պաշտպանում, իրանք Ուկրաինայի շահ են ներկայացնում, ես վերջնա։